Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, արդեն 6 օր Ռուսաստանի Դաշնությունը շարունակում է Ուկրաինայի դեմ պատերազմական գործողությունները, այս պայն մենք ուղիղ տեսակապով զրուցելու ենք Կիևում բնակվող Ուկրաինայի հայերի միության ներկայացուցիչ Ռուբեն Մակարյանին հետ, բարև ձեզ, պարոն Մակարյան. Բարև ձեզ. Կխնդրեմ ներկայացնեք այն իրավիճակը, որում այս պայն գտնվում է Կիևը, մեծ հետաքրքիր է հայաստանցիներից, նախ դուք ինչպես եք զգում, ապահով եք, արդյոք օրինակ կարող եք դուրս գալ փողոցներ, ինչ վիճակ է քաղաքում? Կիևում ակտիվ ռազմական գործողություններ են ընթանում, Կիևի մեջ հրետակոծվում է Ռուսաստանի կողմից, շատ հնարավոր է հիմա դուք լսեցիք նաև ձայները, հրետակոցմա, համարյա թե բոլոր կողմերից Կիևը ենթարկվում է ինտենսիվ ռմբակոծմա, անընդհատ լսվում են օդային տագնապներ, պաշտոնական չաթերով, ժողովրդին SMS-ներով, մարդկանց խնդրում են, զգուշացնում են շտապ իշնել ապաստարան։ Իրավիճակը շատ ծանր է, որովհետև պարետային ժամ է գործում, հիմնականում խանութների մի մասը աշխատում են շատ կարճամը հսկայական հերթեր են, սնդամթերքի հետ կապված, ջրի խմելու ջրի հետ կապված, դեղորայքի հետ կապված, մի մասը անընդհատ լքում է քաղաքը, բայց շատերը արդեն նաև վախենում են լքել, որովհետև շատ անվտանգ են դարձել այն ուղիները, որով կարող են ավելի ապահով արևմտյան կողմը հեռանալ։ Այսինքն որոշակի հումանիտար նաև ճգնաժամի նշույլներ կան, ինձ հետաքրքիր է ջուր, սննդամթերք, այդ առաջին հարաժեշտության պարագաներ, դեղորայք Կիևում ձեզ հասանելի է, պարոն Մակարյան։ Իշխանությունները լուծում են տալիս այս հարցին, ամենայն դեպս սոցիալապես անապահով խավին, բազմազավակներին, միայնակներին, ծերերին, անվճար պարենային փաթեթներ են որոշվել, որ պիտի բաժանեն, այսինքն ոչ մեկ չի մնա առանց հացի և ջրի դեղորայքի, բայց կարգավորվում է այդ ամեն ինչը, ժողովուրդը շատ բարձր տրամադրություն ունի, մարտական տրամադրություն ունի և ոչ մեկ չի վախենում, որ հանկարծ հնարավոր է, այսինքն հիմնական մեծամասնության մոտ բարձր ոգին գերիշխում է։ Շատ լավ, Կիևի փողոցներում մարտական գործողություններ գնում են, թե չէ մենք տեսնում ենք դիվերսիոն խմբեր այն անընդհատ ներթափանցում և Ուկրաինայի անվտանգության ուժերը նրանց այսպես ոչնչացնում են, այսինքն նկատի ունեմ քաղաքը ուղղակի հրթիռակոծվում է հեռվից, թե անմիջապես նաև մայրաքաղաքի փողոցում որոշակի ռազմական իրավիճակ կա։ Տեսեք ինչպես է, քաղաքի ներսում դիվերսիոն խմբեր են գործում, որոնց անընդհատ չեզոքացնում են, լիկվիդացնում են, ռազմական գործողությունները գնում են քաղաքի արվարձաններում հիմնականում, ռմբակոծվում են նշանակություն ունեցող, ստրատեգիկ նշանակություն ունեցող կամուրջները, ճանապարհները, ռազմական կամ սոցիալական նշանակություն ունեցող օբյեկտները, կոնկրետ քաղաքի մեջ միայն դիվերսիոն խմբերի հետ կապված խնդիր կա, և չնայած, որ մենք արդեն զգուշացված ենք, որ տարբեր ճանապարհներով նկատվել են ռուսական տեխնիկայի մուտք դեպի, և հնարավոր է մեր այս խոսալու պահին այնտեղ փոխվում է իրադրությունը։ Մայրաքաղաքը շրջափակված է, պարոն Մակարյան, թե ոչ։ Մեկ ճանապարհ կա Կիևից դեպի Օդեսա գնացող մայրուղին, որը այս պահին ազատ է, հարաբերական ասենք ոստեր կան, բայց այդ ճանապարհով դեռ կարելի է դուրս գալ կամ ներս գալ, այնտեղ հիմնական ճանապարհները, որը որ կծվում են
Kharkov-ի հետ, այնտեղ հասկը մինչև Kharkov ճանապարհը ամբողջ պերիմետրով Սումիի և Չերնիգովի շրջաններով ռազմական գործողություններ են գնում, Ժիտոմիր դեպի տանող ճանապարհը, որը Կիևի Ուկրաինայի հյուսիսային գլխավոր մայրուղին էր դեպի արևմտյան կողմը երկրի կամուրջ ռմբակոծված է, շատ վտանգավոր, այ հենց հիմա նորից ռմբակոծություններ են, եւ մենք եթերի մեջ ենք ուղի ռմբակոծման ձայները։ Այո, լսվում են, ձայները լսվում են, Աստված խաղաղ բնակչությանը շատ բան չպատահի, ռուսական պաշտոնական աղբյուրները, այսպես զինուժը անընդհատ տեղեկացնում է, որ խաղաղ բնակչության նկատմամբ թիրախավորումներ չեն լինում, արդյոք այդպես է։ Իհարկե դա սուտ է, դա լկտի սուտ է, եւ ես կխնդրեի հայ հեռուստադիտողներին, որ չհավատային այդ լկտի ստերին, մենք այդ ամեն ինչի միջով անցել ենք, Հայաստանը անցել է, գիտի, ես ապաքաղաքական մարդ եմ, հասարակական գործիչ եմ, բայց երբ որ ռմբակոծությունները հիմա, ռմբակոծությունները կոնկրետ, Խարկով քաղաքը ռմբակոծել են այն աստիճան, բնակչությանը մինչև հիմա դեռ չեն հանել մինչև վերջ փլատակների տակից, Վալնավախա քաղաքը Դոնեցկի մարզում է ամբողջությամբ ավերված այդ քաղաքը, ես չգիտեմ, հետագայում հնարավոր կլինի վերականգնել, թե ոչ, մինչև հիմա բնակչությունը նկուղներում է, թե ինչ վիճակում, վիրա, որ արնա, հոսող, արդեն զոհվածներ, ումանտար խնդրում են, մինչև առավոտ ես հեռախոսազանգերին եմ պատասխանել, մարդիկ խնդրում են, որպեսզի հնարավորություն տրվի հումանիտար միջանցք, բացեն դուրս գան շրջափակման մեջ գտնվող քաղաքներից, Մարիուպոլ, Վալնավախա, Մելիտոպոլ, Բերդյանսկ, այն քաղաքները, որտեղ արդեն նրանք են գտնվում, ինչի մասին է խոսքը, խաղ բնակչությանը անմիջապես թիրախավորում են, պետք չէ հավատալ ռուսական մամուլի լրատվամիջոցների տեղեկատվությանը, որովհետև անգամ արդեն Ռուսաստանում շատերը Telegram կանալներով ստանում են 1 րոպեի տարբերությամբ թարմ տեղեկատվություն, այնտեղ ամեն ինչ երևում է։ Բայց նպատակը ո՞րն է, պարոն Մակարյան, ինչու թիրախավորել խաղաղ բնակչությանը, մենք նույնիսկ լսում ենք ուկրաինական պաշտոնական աղբյուրներից մանկապարտեզների, մանկական հիվանդանոցների, այսպես անմիջական թիրախավորման նպատակը ո՞րն է, նաև քաղաքացիական բնակչությանը այդքան մեծ վնասներ հասցնելու։ Մարդկային կյանքը զրոյական արժեք ունի, երբ որ մեծ քաղաքականության մասին է խոսքը գնում, զրո, ամենաէժան, ամենաէժան միավորը, անգամ փամփուշտից էժան, դա մարդու կյանքն է, հիմա, տվյալ պայ, ես ոչ մի տրամաբանական բացատրություն չունեմ, բացի նրանից, որ անհրաժեշտ է ստեղծել մեծ խուճապ ստեղծել ժողովրդի մեջ, որպիսի ներքին ճնշում լինի իշխանությունների վրա, կամ ենթադրենք լինի մեծ ժողովրդի տեղահանում արտահոսք, որպեսզի հեշտ կարողանան հետագայում մտնել տարածքները, բայց ինչպես ցույց է տալիս այս մի քանի օրվա պատերազմը, Ուկրաինայի ժողովուրդը իրականում, ես ինքս հիանում եմ ուղղակի ժողովրդի կամքի բարձր մակարդակով, դատարկ ձեռքերով առանց զենքի տանգերի դիմաց են դուրս գալիս կանայք, տղամարդիկ, երեխաներ, ես նման բան չեմ տեսել, ես 44 օրյա պատերազմի ժամանակ ամբողջ ընթացքում Հայաստանում Ուկրաինայի հայերի միության շտաբն էի ղեկավարում, ամեն ինչին, ամեն վարկյան հետևում տեսնում էի, ամենայն դեպս մենք մեր կանանց, մեր կանայք դուրս չեկան Ղարաբաղում կռվելու, ես նկատում եմ մասայաբար, անհատական դեպքերի մասին չեմ խոսում, որովհետև երևի թե ընդհանրենք անգամ չէին է պատկերացնում, մեզտեղ կանայք էլ են կռվում, ես չեմ պատկերացնում մեզտեղ ոնց կարելի է հաղթել այս ժողովրդին, երևի թե միակ տարբերակը կլինի ատոմային ռումբով ոչնչացնել բոլորը, իսկ սարսափելի վիճակ է, իսկ այդ վտանգը, պարոն Մակարյան, զգում են մարդիկ ռեալ ատոմային զենքի կիրառման վտանգը, զգում են, մենք բարերով ենք ասում, բայց դա սարսափելի ուղղակի
հետևանքներ կարող է ունենալ։ Վլադիմիր Պուտինը տեսնում է, որ չի խորշում նույնիսկ այդպիսի սպառնալիք հնչեցնելով, նույնիսկ սառը պատերազմի ժամանակ պատմաբանները, քաղաքագետները հիշեցնում են, որ որևէ այսպես լիդեր այն ժամանակ նույնիսկ այդպիսի ատոմային զենքի կիրառման վտանգ չի առաջացրել, իսկ հիմա Դե ես կարծում եմ, որ ատոմային զենքի կիրառումը շատ ավելի քաղաքական հայտարարություն էր, զսպման ուժ, այսինքն նախազգուշացում, որ ընդհուպ հնարավոր է արդեն այդ աստիճանին բերել հասցնել լարվածությունն ու թեժությունը, որովհետև եթե ուշադրություն դարձնենք վերջի զարգացումներին, մինչև պատերազմի սկսվելը, նրանք կոնկրետ պահանջներ ունեն, ռուսական կողմը կոնկրետ պահանջներ ունեն, այդ կոնկրետ պահանջները չկատարվեց, Եվրոպան, Ամերիկան չկատարեցին կոնկրետ այդ պահանջները, որը Ռուսաստանի արմատական սկզբունքները, նրա պետականության անվտանգության հիմնախնդիրներից էր, չկատարեցին, իսկ հիմա ես ինքս պատմաբան եմ, ես սուղակ այդ ամեն ինչը վերլուծելով եմ փորձում գտնել լուծումը, սրա ինչպես պիտի լինի, Ռուսաստանը պարզապես չոր ուժով հիմա փորձելու է ոչ թե անեքսիայի ենթարկել Ուկրաինան, այլ Ուկրաինայում փոխել իշխանությունները, որպեսզի դառնա ֆեդերատիվ հանրապետություն, ֆեդերատիվ, այսինքն յուրաքանչյուր մարս ստանա առանձին պետական միավորի սուբյեկտի ստատուս, և ինքը հետագայում կարողանա շատ ավելի հեշտ մարեցրած բաժանիր և տիրիր սկզբունքով, ինչպես Օսեցիայում, ինչպես Աբխազիայում, ինչպես մեր Լեռնային Ղարաբաղում, հիմա Արցախում, ինչպես Պրիդնիստրովիայում, ինչպես LDNR-ներում և ինչպես մնացած վայրերում, նույն քաղաքականությունը ոչ մի բան չի փոխի, բիրտ ուժի կիրառմամբ։ Շատ ցավալի է, պարոն Մակարյան, այդ պահանջները, որ Ռուսաստանի Դաշնությունը դնում է այսօր ենթակայն կատարման, թե ոչ, հաշվի առնելով այն պատմական կոնտեքստը, որ նույն Վլադիմիր Պուտինը ներկայացնում էր, ընդհանրապես չընդունելով Ուկրաինա պետության գոյության իրավունքը, մենք այստեղ տեղեկացանք, որ նախագահ Զելենսկին հայտարարեց, որ Եվրոպական Միության անդամակցելու դիմում են արդեն ներկայացրել և սպասում են Բրյուսելի ստորագրմանը, կարծես թե Ռուսաստանի պահանջներից մեկը Ուկրաինայի չեզոք պետության կարգավիճակ ունենալն էր։ Իհարկե, ես ուզում անգամ չէի ուզենա տեսնել, որ Ուկրաինայի իշխանությունները կհամաձայն էր Ռուսաստաններին, որտեղ դա նշանակում է Ուկրաինայի պետականության ավարտ, շատ ավելի կողմնակից են, որ կլինեն փող զիջումների ավելի շատ սցենարներ, փաստացի արդեն և Լուգանսկի մարզերում 8 տարի Ուկրաինյան իշխանություն չուներ, երևի թե համապատասխան ստատուս Ուկրաինա այդ Դոնեցկ և Լուգանսկի ինքնահռչակ պետություններին, ասեմ ինչպես նաև Ղարաբաղում, տեսեք մեր մոտ Արցախում ինչպես եղավ, սկզբից մեզ առաջարկվում էր տվեք 7 շրջանները ադրբի կազմում Ղարաբաղը ունենա զին ստատուս, իհարկե մենք տանվեցինք, աստորեն կորցրեցինք Ղարաբաղի ստատուսի և գտնվում է ռուսական զորքը, հաշվով դա մերը չի արդեն, միշտ ինչ մասով, քաղաքական իմաստով դա մերը չի, հետև մենք իրավունք չունենք բանակելու և կիրառելու այնտեղ, մենք անգամ իրավունք չունենք, այս օրվադրությամբ այն ինչ որ նախկինում ունենք, դրա անգամ մի քանի մնաց իրավունք, հիմա նույն այստեղ է լինելու, ամենայն հավանականությամբ ինչպես 39 թվին սկսվեց երկրորդ համաշխարհային պատերազմը և Գերմանիան ֆաշիստական և սովետական միությունը իրար մեջ կիսեցին Ուկրաինան, այսինքն կիսեցին Լեհաստանը, ժամանակակից Ուկրաինայի արևմտյան շրջանները, երևի թե Եվրոպան եթե ընդունի Ուկրաինային Եվրոպայի կազմում,
կստացվի, որ այն հատվածները, որ պահին, որ ռուսական զորքերը կանգնած կլինեն, նորից կկիսվի Ռուսաստանի Ֆեդերացիայի և Եվրոպայի միջև։ Իհարկե, ես սա վատ երազում անգամ չէի ուզենա տեսնել այս բաժանումը։ Դուք ներկայացրիք, թե ինչպես է պայքարում ժողովուրդը, դա շատ հետաքրքիր դրվագեմ, մենք գիտենք, որ բնակչությանը բաժանվել է զենք, նաև մոլոտովի կոկտեյլներ են օգտագործում կանգնեցնելու ռուսների այդ հարձակումը։ Այդ պարոն Մակարյան, մենք անընդհատ այստեղ Հայաստանում լսում ենք, որ Ուկրաինան մենակ է մնացել, պաշարներ չունի երկարատև պայքարի։ Արդյոք ուկրաինացի պաշտոնյաները վստահեցնում են, որ բավարար են ռազմական պաշարները, և արդյոք այսօր Ուկրաինան մենակ է մնացել իր դաշնակիցների արևմուտքի կողմից։ Ամեն ինչը շատ հարաբերական է։ Վերջին 8 տարվա ընթացքում Ուկրաինան յուրաքանչյուր օրոժա սպառազինվել է, միլիտարիզացվել է, որովհետև չլուծված ռազմական խնդիր կար, և բնականաբար ռազմական արտադրությունն է թարմացրել, սեփական զենք է արտադրում, սեփական ինքնաթիռներ է արտադրում, այդքան ասել միանշանակ, որ ռազմական ռեսուրսները արագ, վերջապես Եվրոպայի ամենամեծ պետությունն է, ռեսուրսներ ունի թե սննդի, թե վառելիքի, թե զենքի, ամբողջ աշխարը, իրականում ամբողջ աշխարը, Եվրոպան, զարգացած երկրները, այսօր բացի բարոյական աջակցությունից նաև ֆինանսական և ռազմական օգնություն են տրամադրում, ինքնաթիռներ, պաշտպանողական և հարձակողական նաև արդեն զենքեր, և հիբրիդային պատերազմի օրենքների համապատասխան նաև Ռուսաստանի հետ տնտեսական պատերազմ են վարում, փորձելով ծնկի վերել նրա ֆինանսական հնարավորությունները, հետագայում կարողանալու ռազմական ծախսերը հոգալ, և նաև Ռուսաստանի ներսում ժողովրդին ոտքի հանելու, որովհետև հիմա նրանք կհայտնվեն ֆինանսական լուրջ վարդույթների առաջ, սկսած արժեքազրկումից փողի, վերջացրած դիֆիցիտների, ապրանքների, սահմանափակումների տեղաշարժերի և տեղեկատվական միջոցներին ազատ կապի։ Այդ ամեն ինչը իր ընդհանուր կոմպլեքսային գործը անելու է։ Վերջապես մեկ շատ կարևոր բան կա։ Մենք նաև Ղարաբաղի Արցախյան վերջի 44 օրյա պատերազմի արդյունքում պիտի լավ հասկանանք, որ մի բան է պրոպագանդան, մի բան է իրականություն։ Այո։ Արցախում էլ մեր փորձ սկսվելով հաղթում ենք և հաղթում։ Մենք անընդհատ այդ պրոպագանդայի, այդ հոգեբանական պատրաստվածության, մարտական հոգու բարձր լինելու ճանապարհն անցանք։ Եվ վերջում պարզվեց, որ գիտեք ինչ կա, ընդհանրենք, այդքան էլ այդպես չէր, այդքան էլ այդպես չէր։ Բայց մենք ունենք այնպիսի դաշնակից, ինչպիսին Ուկրաինան ունի, այսինքն կարող Ռուսաստանը, որ այդպիսի աջակցություն չցուցաբերեց, ինչպես Ուկրաինային այսօր արևմուտքն է ցուցաբերում։ Միանշանակ այդպես է, այո, մենք մնացինք մենակ, մենակ դրա համար, մենայն մեր հերոսական ժողովրդի շնորհիվ կարողացանք իրականում 44 օր պայքար տալ, և էլի ենթադրենք նման ավարտ ունեցավ, բայց այստեղ Ուկրաինան բավականին ամուր, կայուն, մեծ ռեսուրսների տիրապետող դաշնակիցներ ունի, տարբերությունը շատ մեծ է, և մեծ հաշվով Ուկրաինան ինքը անձամբ կռվում է Ռուսաստանի դիմաց, բայց ոչ անձնապես ամբողջ Եվրոպան ու Ամերիկան է այսօր սկսել այդ կռիվը Ռուսաստանի հետ։ Սա ուղղակի, սա դեռ իմ կարծիքով կայծերն են, մեծ հրդեհը հետո կբռնկվի։ Երկարատև պատերազմի այսպես սպասումներ ունեք, փաստորեն, պարոն Մակարյան, հաշվի առնելով, որ ուկրաինացիները չեն պատրաստվում իրենց հայրենիքը զիջել, տեղ չունեն գնալու ուղղակի, հա, և Ռուսաստանն էլ ունենալով մեծ ռեսուրսներ, տեսնում ենք Պուտին ատոմային զենքից է խոսում, նա էլ փորձելու է այսպես վաբանք գնալով կոնկրետ արդյունք ապահովել, այսինքն կողմերը կարծես թե անզիջում են, թե կարող են բանակցությունները, որ երեք տեղի ունեցան նաև առաջիկայում շարունակվելու են, արդյունքներ տան։ Պայմանավորվածությունը հենց այդպես է ձեռք բերվել, որ սա առաջին ռաունդն էր
պայմանավորվածությունների, երկրորդն է լինելու ինչ խոսք, երեք գիշեր Կիևի արվարձանների, Կիևի մարզի վրա հրթիռ բանը, Իսկանդեր հրթիռ է գործադրվել։ Մենք Հայաստան ինքը ունի Իսկանդեր, մենք լավ գիտենք բոլորս Իսկանդերը, դա կարելի ասել փոքրիկ ատոմային ռումբ է։ Իսկանդերը օգտագործվել։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ ես պատրաստ եմ գնալ դրան։ Ինքը պատրաստ է դրան գնալու, որովհետև նրա պարտությունը անձնական Պուտինի պարտությունը կլինի Պուտինի անձնական պարտությունը, ոչ թե Ռուսաստանի, իսկ ինքը պատրաստ է ոչ ադեկվատ մարդ է, ինքը պատրաստ է ամեն ինչի։ Այնպես որ իսկ յուրաքանչյուր երկրի ղեկավար առաջին հերթին պարտավոր է մտածել իր քաղաքացիների անվտանգության և կյանքի մասին։ Եթե հանկարծ սկսեն ռմբակոծել նման կարգի հրթիռներով, որը մասսայական համատարած զոհերի է բերելու, ես կարծում եմ, որ պատերազմը յուրաքանչյուր պայմաններով պետք է լինելու կանգնասնի։ Իսկ դուք տեղեկություններ ունեք Կիևի շուրջ ինչ իրավիճակ է, սկզբում մի փոքր այդ մասին խոսեցինք, բայց արևմտյան լրատվամիջոցները, այսպես արբանյակային նկարներ են հրապարակում, որտեղից երևում են Կիևին հյուսիսից մոտեցող ռուսական շարասյուներ։ Կիևին հյուսիսից մոտեցող ռուսական շարասյունը համալրվում է հիմա, որովհետև պատերազմի հենց առաջի օրվանից հենց հյուսիսի կողմից են հարձակումները եղել։ Հիմա նրանք համալրվում են անընդհատ այն կողմից Ռուսա-Բելարուսիայի և Ռուսաստանի հարավային սահմաններից դեպի Ուկրաինայի հյուսիս ինտենսիվ կարգով համալրում են կենթանի ուժը և ռազմական տեխնիկան, որովհետև հսկայական կորուստներ են կրում իրենք, հսկայական կորուստներ են կրում, և այդ կորուստները դեպքեր են եղել, կոնկրետ դեպքեր են, որը մեզ հայտնել են մեր հայերը, որտեղ այդ գյուղերի բնակիչներ, որ ռուսական զինվորները սալյարկա են առաջ, դիզվարելիք են առաջարկել ժողովրդին սննդի դիմաց, այսինքն ունեցել են նրանք խնդիրներ Սնաբժենիայի հետ կապված, այո, մատակարարման խնդիրներ են ունենում իրենք, դե հարձակվողական զորքեր իրենք տեղում չեն, թիկունքում ռեսուրսներ չկա դեռ, բնականաբար այդպես էլ պիտի լինեն։ Բավականն անսպասելի էր այս դիմադրությունը Ուկրաինայի կողմից, հաշվի առնելով ռուսական այն պրոպագանդան, որ մի քանի ժամում կմտնեն Կիև, իսկապես դեռևս խոշորագույն քաղաքներ շրջափակում են պարբերաբար, ոնց հասկանում ենք, ձեռքի ձեռք են անցնում, բայց ասենք Խարկովը, որ ամենածանր վիճակում գտնվող քաղաքներից է, դեռևս չի հանձնվել, և սա հույս է տալիս, որ հեշտ չի լինելու մեղմ ասած։ Ես ավելին ասեմ, 6-րդ օրն է այսօր պատերազմի, և ոչ մի մարզկենտրոն գրաված չէ, ոչ մի մարզկենտրոն, իսկ սա, եթե նայեք քարտեզի վրա Ռուսաստանի և Ուկրաինայի երկու երկրների չափսերը, հասկանալի է դառնում, որ ինչ ակտիվ դիմադրություն է ստանում Ռուսաստանը, ոչ մի մարզկենտրոն այս պահին գրաված չէ։ Մարիուպոլը, որը Դոնեցկի մարզի ամենամեծ քաղաքն է, Դոնեցկից հետո երկրորդ մեծությամբ և վերջի 8 տարում Ուկրաինայի իշխանության ներքո գտնվող Դոնեցկի մարզի ամենամեծ քաղաքը, 3 երեկոյան նոր կարողացել են վերցնել շրջապատման մեջ, մեծ քանակի հայ բնակչություն ունենք այնտեղ, նաև տեղացի բնակիչները բոլոր միջոցներով խնդրում են, որպիսի հնարավորություն տրվի մի մասը, ովքեր որ ուզում են էվակուացվեն այնտեղից, մենք, ես անձամբ 3 այնտեղի պատգամավորների հետ էլ ունեցա խոսակցություն, համայնքի ղեկավարների, մենք կապի մեջ ենք բոլոր քաղաքային մարզային ղեկավարների հետ, առաջին իսկ հնարավորության դեպքում նրանց տեղահանելու, ոնի
Grasenyaki hete khosaktsyun talum ankam ohoni mekhenanere grasenyaka mnatsel e shrjapatman mech aisor padrastvumen evakuatsvelu yev hnaravorutyun enk uzum stegtsenk ugaki vor mer zhogovertin el mi masin karoganan gone durs hanel aytets mer zrutyan phopij masum khkhntrem zer tegekutyunere ինչ տիրապետում եք պարոն Մակարյան Ուկրաինայի հայերի միությունը մեր հայրենակիցների վիճակը ունենք զոհեր, վիրավորներ, բնական է ուկրաինական բանակի կազմում նաև մեր հայրենակիցներն են կռվում եւ դուք միությունը ինչի կարիք ունի դեսպանատան հետ դուք արդյոք կապի մեջ եք լավ այսպես ասեմ Հայաստան պետությունը ինչով կարող է ձեզ աջակցել այդ հումանիտար հարցերը կարգավորելու մենք գիտենք նաեւ կլինեն շատ հայեր որ կփորձեն անվտանգային խնդիրներից ելնելով կոնե ապաստան գտնել Հայաստանում խնդրեմ Ուկրաինայի հայերի միությունը հանդես եկավ պաշտոնական հայտարարությամբ, որ Ուկրաինայի պետության եւ Ուկրաինայի ժողովրդի հետ միասին մասնակցելու է, պայքարելու է մինչև վերջ։ Գնահատականը տվեց պատերազմի, ագրեսորի եւ իր պատրաստակամությունը ամբողջ իր ռեսուրսներով մինչև վերջ պայքարելու Ուկրաինայի ազատության եւ հաղթանակի համար։ Բոլոր համայնքներում, համապատասխան աշխատանքները տարված են։ Մեծ քանակությամբ հայեր, որոնք որ տեղահանվել են ռազմական գործողությունների տարածքներից, արևմուտքում գտնվող հայկական մեր համայնքները նրանց դիմավորում եւ տեղավորում են։ Սննդի հարց են լուծում, հումանիտար առաջի անհրաժեշտության դեղորայքի սննդի եւ ապաստարանների կացարանների հարցերը Հայաստանի Հանրապետության դեսպանությունը Ուկրաինայում Կիևում առաջին օրվանից մինչեւ առայսօր աշխատում են նրանք չևակուացվեցին չհեռացան անընդհատ աշխատանքի մեջ են մենք նրանց հետ կապի մեջ ենք դեսպանի եւ հյուպատոսների Հայտարարությունը արված է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որոնք գտնվում են Ուկրաինայում, կեցության իրավունքով հիմա Եվրոպայի յուրաքանչյուր երկիր կարող են մտնել առանց Շենգենի վիզայի։ Առանց խնդիրների նրանց բոլորին ընդունում է Եվրոպան, այնտեղից արդեն կարող են ուղևորվել կամ Հայաստան, կամ մեկ այլ ուղությամբ։ Կարևորը, որ մենք կապած զոհերի վիրավորների հետ ոչ մի տեղեկատվություն չունենք խաղաբնակչությունից, որ հայ զոհ ունենք կամ վիրավոր, այն հատվածներում, որոնց հետ մենք չենք կարողանում կապ հաստատել, շրջապակման մեջ ընկած, որտեղ կամ հեռախոսակապն է կտրված կամ միջոցներ չունեն, տեղեկություն չունենք այս պահի դրությամբ։ Մնացածը կազմակերպած ձևով Համայնքի ղեկավարները, Ուկրաինայի հայերի միությունը տարբեր տեղերում ապահովել են կացարաններ, ապահովել են սննդի կետեր, հավաքում են տեղեկատվություն, մարդկանց խմբերով տեղափոխում են։ Ոչ մեկ այս պահին չի լքել իր զբաղեցրած վայրը տեղը։ Պարոն Մակարյան, շնորհակալություն այս հնարավորության համար եւ շուտափույթ խաղություն Ուկրաինային, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արգելի հեռուստադիտողներ, Factor TV-ն ուղիղ տեսակապով զրուցում էր Ուկրաինայի հայերի միության ներկայացուցիչ Ռուբեն Մակարյանի հետ։